Jeremy, veľmi veľké, pár cenkve, je sú ma to sa tu na, alebo kde sa na tento tam bolík nerovný kúce, ale dar na kongresi, to umíc ára čarkov, kde sa kam aneliknerin, vôrpesi men kávanak patiacom kazmer, te inč patiacom unie Hajastani kontestan zargasman poskávac kongresa, դրա հետ կապված դրանից հետո երևի հնարավոր նման մի բան ծավալենք հարցերի եւ կոմենտարների միջոցով։ Ну, пожалуйста, есть нахаза, որ դրսում հրապարակ ես ինչ ասում եմ, դա չի շակում կոնգրեսպաս։ Да. Որոշ փաստաթղթեր, ասենք 100 քանի բան դառնան կոնգրեսի փաստաթղթերը, իհարկե կարելի աշխատել։ Ես ասում եմ այս բանը, եւ ֆոտոթերապիստ տնտեսական հարցերով շատ սովոր չեմ հենց անաշի ամեն հարցն դնում կոնգրեսի։ Ну, վիճակը չերեշու բաթ։ Այնքան են համահանելու, հիմա էլ հակառակորդությամբ են դեմ, որ ես չեմ պատկերացնում։ Հիմա գալիս եմ մտածում եմ, ասում եմ, հիմա երկու ես մի 50 պրեզիդենտացի, ես վարշավպետացի համերաշխիչ։ Որ դեպս։ Դա բարդակն է։ Որպես կանոն քաղաքական քրիստոնյա դա դա տնտեսական հարց է։ Այս է տնտեսական։ Ամենամեծ քաղաքական խոսքը դեպս։ Այո, ես քրտական հարցն եմ ասում։ Քաղաքական գործիչներ, համար ես ցույց տամ, որ հենց սկսած պրեզիդենտ հենց այս բանը գիտակցել եւ ժողովրդի կողմից գիտակցել։ Դա դուլասնում է դրա հասկացումը։ Հիմա մեր խնդիրները, ի՞նչ հիմնական խնդիրներ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այս մարտիկ են մեղավոր այդ խնդիրների մեջ։ Նո առաջ, օլիգոպոլիա։ Դրանց պրոցեսը սկսվում է 1997-ից։ Երբ որ մի քանի ֆլեշը ստացան բենզին ներկրելու մոնոպոլիա։ Ու սկսեցին պայքար։ Դա արվել է, երբ որ Սերժ Սարգսյանը անվտանգությունն ու բանը ընդդեմ։ Հիմա սա դարձել է գերելաց, սա դարձել է իշխանության հնարավոր։ Եթե դա իշխանությունը ուզում է այս հնարավորը զարգացնել, պետք է գտնի նոր հնարանում գտնի։ Այս հարցը չի լուծել։ Մենք այս սիգնալը մինչև չտեսնենք, չկասկա, չմտածեք փոփոխություն տվել։ Հələ մի կողմ թողնանք, որ իշխանությունը իր ֆինանսական ռեսուրսներով սրանց վրա։ Երկրորդ խնդրը իշխանության եւ հաջողություն եւ խնդրը ժողովրդի աղքատություն։ Քանի դեռ ժողովուրդը աղքատ է, պատրաստ անարդար ընդդեմ։ Հենց որ ժողովուրդը հարստանա, պիտի հրաժարվի այդ իշխանությունից։ Հենց որ կարիք չունենա, ուրեմն, քանի իրանք ամեն պիտի աղքատ լինեն։ Հասկանում եք։ Քանի աղքատին դրանք պետքա լինեն։ Բարի, Սուսան ջան, բարի։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ո՞նց ես դեն կա։ Հա։ Սալուրս պրոբլեմ։ Սալուրս պրոբլեմա, որովհետև իրանք իշխանությունը մերը չի, իրանք ես չեմ, դու մգրեցի գնացի։ Չի։ Ես չեմ հիշում, թերևս ասենք մահացած մարդիկ կան 1-2 վարչապետան, բոլորն են երբ որ աշխատել են 50-100 միլիոն դոլար դուրս են գալիս։ Դրանք շատ լավ գիտեն, որ կա 1-2 հոգի, որը չի արել։ Դա փաստ է։ Հիմա երրորդ հարցը, ստրուկտուրի ռուս խնդիրներն են։ 90, դաժե 96 թվի սկսած մեր մեջ վեճներ զարգացել են ֆինանսական սեկտորը, բանկային ոլորտը։ 10 տարի, 15 տարի գրում եմ, դες չի կարելի։ Չի կարելի իբրև չհարգել այդ բանկերը։ Չի կարելի որ դուք տեսեք օրինակ Միացյալ Նահանգներում 2015 եղավ 50 միլիարդ դոլար շարունակ աշխատել ապսնա տնտեսությունը իրականացված 600 միլիարդ ֆինանսական ոլորտ։ Դրա համար աշխարհում կրիզիս է, հասկանում եք։ Փառքը սա է, բանան հասկացավ, գնացին կանոնում ստորագրեցին, որ ֆինանսական հարկ պետք է լինի։ Հայաստանը սարսափելի է, պետությունը 15% անկում ունեցավ, միակ բանկ չտուժեց։ Իրաց բիզնեսը ցենցա օլիգարխ, միակ բանկ, մի քանի թղային հեղինակություն գողական։ Մի քանի ես օրինակ թվարկենք, ասենք բիզնեսմենները, օրինակ հնարավոր է որ մի մարդը պրոֆեսիոնալ անի, ավտո ներկրի, մոլիբդեն արդյունահանի, ֆերոսպլաստ ստանա, Նոկիա հեռախոսներ ներմուծի ծախի, բանը, ուրեմն հաջորդը, ուրեմն շինարարության մեջ վարպետ լինի, շինարարության մեջ վարպետ լինի, ապահովագրության մեջ վարպետ լինի, բանկ ունենա, ես հնարավոր չէ եղբեր ջան։ Այս գենիները որտեղ են։ Դրա համար սրան սաղ արածը բռակալ։ Ինչ որ անում են։ Օրինակ։ Լավ, մոնոպոլիան տվել եք, լավ է կարել։ Խի շաքարն արժի 350, Ուկրաինա մարժի 160 ներմուծվող։ Ինչի Ուկրաինայում հավը արժի 700 դրամ, դրամով եմ ասում։ Երևանում 1500։ Այո։ Ինչի այնտեղ էլեկտրաէներգիան արժի 8 դրամ, երբ որ այնտեղ էլ ստեղել 45% ատոմական արտադրում։ Ատոմականն ասած տրանսպորտային ծախսի խնդիր չկա։ Գազի խնդիր չկա, գազն մենք ալերժան ենք ստանում։ Այս մարդիկ բիզնես չեն կարա։ Ավելին, այս մարդիկ չեն կարա կոոպերացիա։ Պատկերացնու՞մ եք Սամվել Ալեքսանյանը,
չգիտեմ բանի Ռուբեն Մնացականյանի հետ եւ չգիտեմ Սամվել Մարապետյան հետ կոոպերացիայի մեջ մտա աննան փոխարդարձ ատում է երսիկի արտադրություն ցենկով չի անցնում ոչ մի բան որտեղ պետքա կոոպերացիա սննդի արտադրություն 3-ից 4 արտադրամաս ալում կոմբինատ հասկանում եք թեթե արտադրություն 25-ից 30 արտադրամաս մեքենաշինությունը արդեն 100-ն անցնում բարձր տեխնոլոգիական արտադրություն 300 հնարը ուրա դրան կոոպերացիան դուք ապակա չունեք այդ մարդկանց հետ այդ ձևի հետ սերժել ապակա չունեք ինչ պետք է սա միամտությունը թե կարելի է երկիրը հան երկիրը ողորմելի վիճակում է այո ողորմելի հասկանում եք խնդիրը միայն այդ ընտրություն կեղծելը չի խնդրի միայն գալու Սահակյանը չի Տիգրան Սարգսյանը չի իր ասած հիմարություններով խնդիրը դա չի իշխությունը շատ ավելի գլոբալ է խնդրեմ ձերի տվեցին գրանդ սանը արտադրում էր լամպեր արտադրեց մի հատ արտադրեց Կամ մեզի քննադատում էին 96 թվին, ասում էին, ես որ դուրս եկա գալիս։ Արա ասում են, նույնիսկ ասում են, ինչքան բարբարոս կլինի, որ կոշի կարտացու 21 միլիոն զույգից ինչ-թե 3 միլիոնն է։ Անցյալ տարի Հայաստանում 3000 զույգ չարտադրել։ Որըտեւ դա աննա։ Այդտեղ կաշի կա, կար կա, մեքենա կա, սարքավորում կա, գործիքակազմ կա։ Այդ աննային արտադրել։ Այս կուլտուրայը, այս մոտեցումը, այս մենթալիտետը, այդ մարդկանցով հնարավոր չի։ Հիմա սա երրորդ խնդիր։ Չորրորդ խնդիր։ Ուրեմն այս բանկերի մասով մեռանք ասելով այ մարդ երիկա երեք փոխեք սրանց օրինակ բանկի շահութարկը չպետք է շահութի նկատմամբ բոլորդ գիտեք փող ինչ որ մեկը 2 կոպեկ դնում ենք երբեմն բանկերում օրինակ ես մի քիչ փող ստեղի բանկերում ունեմ դնում ենք մենք 9-ից 10% վարկը իրանք տալիս են 22% շահութաբերությամբ աշխատում են ով է սրա դեմն առնում 100 անգամ ասենք շահութարկը 20% դրեք ակտիվների նկատմամբ փող աշխատեք Ես պրոսպեկտով գնում եմ, չեր չգրանք, հեր ինչ որ ընկերությունից մեկը նախքին ագենտստվի մոտ շենքեր է սարքել։ Այս մարդը մի հատ վարկ եկալավ ՎՏԲ բանկից։ Հետո մի հատ իհարկե փողը չերկես, գնաց մի հատ վարկ եկալավ, վերաստրուկտուրավորեց։ Ինչ բանա վերաստրուկտուրավորում, ռեստրուկտուրիզացիա կրեդիտը։ Ինչա, այս մարդը թազա կրեդիտ ստանում 5 վարկը փակելու համար, իսկ հինը բանկը դուրս է գրում բյուջեի հարկի հաշվին։ Այսօր կառավարությունը, ես վերջերս այդ իրավունքը տվի, իմ ժամանակ կառավարությունը իրավունք չի ունեցել օրենքով 10 կոպեկի դուրս գրում կատարել, որովհետև դա պետության պարտավորություններն ու բաներն է, ակտիվները։ Պետության ակտիվներն ու պարտավորությունը պակասեցնում, ավելացնում, դա սահմանադրողին լուծվելի խարց է։ Իսկ եթե սահմանադրություն գրած է, որ դա օրենքով արվի։ Հիմա ի՞նչ անում։ Կենտրոնական բանկի այդ մեխանիզատորը Բարիբուն իմաստով մեխանիզատոր, մարդ մեխանիզատորը գյուղատեսակ գրտության։ Այս մարդը դրանից դուրս է գրում այս վարկերը։ Նայում եք այդ բանկերը, այդ հսկայական այդ կառույցները կոպեկ վարկ չեն, փող չեն տալիս, որ տանեն այս մարդկանց թոշակը $50-ից դառնա $100։ Էսի սկսել ստեղծել ով։ Տիգրան Սարգսյանը։ Ստանից ով գրաժարվի։ Սարգսյանը ունի բանկ, Քոչարյանը ունի բանկ, ծեցով ջարդավ վերցին այդ բանկերը։ Չկարա, հա, 22 բանկի 4-5 հատ սիստեմնի բանկեր են, դրսի, որոնք դրա համար էլ գալիս են իդեպ, ոչ մի լաբան չես տեսնում արյան ծառացի մեջ, մնացածը պարզապես վամպիրի նման հարցակել են վրա։ Հաջորդ հարց, որն է երկրի ապագա։ Խոշոր բիզնեսը թե մարը, եթե մարը գնանք մարի, մարին հարգենք, ինչեք խոշորացնում հողերը։ Ինչի համար։ Հա սխալա։ Ահա որ սխալա։ Իհարկե։ Ահա որ սխալա։ Ո՞նց գալա գյուղացուն դարձնել բատրակ։ Դրանից այսօր դատարկում է։ Այսօր այս դատարկումը գյուղերում խթանվեց, կրկնապատկվեց, երրապատկվեց Քոչարյանի ժամանակ, երբ որ 2002 թվականին ընդունվեց նոր հողային օրենսգիր։ Այդ հողային օրենսգիրքով շեփականացուց հողերը 20%-ը, որ մենք չենք արել։ Էդի տրվեց խոշորներին, ասես $2000 համայնքների բաստային հողերը։ Այո, Էրնեկյանին տվեց $3000, հեկտար, հեկտար։ Դա դառնում է լատիֆունդիա։ Դրա կողքը փոքրը դառնում է անմծունակ։ Բայց խանութը ո՞նց է։ Ստարը ստեղծես, մենք գնում ենք ստար, որտեղ ավելի շատ է, ճիշտ է։ Բայց մենք հասկանում ենք, երբ որ կմնա ստարը, սասը եւ սիցի, այն փոքր խանութները վերացան, արդեն վերացան 2 տարի առաջ այս մասին խոսել ենք։ Արդեն հնարավոր չի ասել գնի դրա։ Մեկ դա թփ դառնում է։ Թփ դառնում է, որտեղ իրանք իրար զանգում են, ասում են ես գինեմ դրա։ Նա մեխանիզմը ո՞րն է դրա։ Ինչ, այսինքն այդ խոշորացման դեմ պայքարելու մեխանիզմը ո՞ր է։ Սմարտիս պիտի հենա։ Չէ, լավ, եթե մենք ասենք, որ ասենք զրոյական կետա, իրանք գնացել են։ Ինչ է պետք անել այդ բոլոր խնդիրները լուծելու համար ու ինչ է պետք անել, ինչ մեխանիզմներ է պետք ներդնել։ Հա, հստակ գրված է։ Չէ, ինչ մեխանիզմներ է պետք ներդնել, որպեսզի այդ օլիգոպոլաների վերադարձը տեխնիկապես հնարավոր չէ։ Հա, հստակ գրված է։ Բարձրացեք շեմը։
Փոքր բիզնեսը արտաշեմ է, ինքը իջացնում է։ Ուսուսու, դեսսո, ասում փոքր բիզնեսը կտարեմ։ Ինչ, ասենք ոչ 1 միլիոն դոլար փոքրա։ Տալիս է 5%։ Վերջ, ասենք 50,000 դրամ, փոքր տալի, մի հատ արկա տալի, վերջ։ Ոչ հաշվապահություն կա, ոչ ստուգում, ոչ բան։ Ոչ ոք չի կարա մոտ մնալ։ Իսկ օպտիմալ շեմը Հայաստանի համար ո՞րն է։ Ամեն նայել ենք, օրինակ էսօր ես չէի երկնչի մինչև 500 միլիոն դրամ տվում։ Ես փորձ ունեմ։ Վերջնաշով ես միակ հայ տնտեսագետն եմ, որը ինչ-որ խոսում ենք կամ գրում ենք, բացի դա եւ Վրաստանում են քննարկվել, եւ Ուկրաինայում խոշոր պետությունները։ Բարի բուն իմաստով։ Էդ ինչ ա, 50-ից պետությունը 40-ից խոսած, որ մի բանը խնդրենք ես իրանց երկիրը ներկայացնես, այստեղ հնարավոր չի։ Այս առոգանտների մոտ։ Այս քչակերտավոր ասած խելոքների մոտ։ Դրանց ասած կոնֆերանսները նայեք, իբր բան են քննարկում։ Այստեղ այն օրը ես հայտարարեցի պրոգրեսիվ եկամտարկի մասին։ Ճիշտ է։ Գնաց մյուս օրը պարլամենտից հետ վերցրեց փաթեթը, վերես նոր փաթեթ, որի մեջ կա պրոգրեսիվ եկամտարկ։ Բայց ի՞նչ է իր արածը։ Հիմա ես ասեմ, դու ասա, ինքը արենա թե ձեր արը բոլորիս։ Ես ասում եի։ Նվազագույնը դարձեք 75,000 դրամ, 36-ը կեսը փոխարեն։ 36-ը կեսից մի քիչ 85-ը հարկեք 5%։ Հետ 75-ից 150 հարկեք 10%։ 150-ից 300 հարկեք 15%, 300-ից 20%, 750-ից 1 միլիոն, 1.5 միլիոն, 30%, 1.5 միլիոնից ավել 35%։ Այս եղա որ գոնե, որ գոնե, ով որ շատ է ստանում, թող շատ է տա այ մարդ։ Ուղիղ հարթ եկամտահարկը եղել է Գայդարի, Մարտլարի եւ իմ առաջարկը 90-ականների սկզբին, որ եթե մենք այն խառված հարկ, այն հարկ չմցնենք, չեն կարա հարկը հարկել։ Նոր կայանում ունեն գրքերում 10 գիգ կարող եմ ձեզ ասել, որտեղ գրել են, որ 2005-ից 2007 թվերի շրջանում ծափ պետք է վերացնել։ Ձևավորվել է արդեն, ձևավորվել է բան։ Ձևավորվել են հարուստներ, հիմա պետք է միջին լինի, ձևավորել մարդիկ, որ չունեն եւ այլ փոխեք համակարգը։ 15 տարի հետո 2025-ին նորից պետք է անցնելու հարթ, որտեղ տենց է։ Ոնց են ամերիկացի դեմոկրատներին փոխարինում հանրապետականներով։ Դեմոկրատները մի քիչ հարթեցնում են, բայց բերում են, հասնում են նրան, որ շահագրգռվածությունը իջնում է տնտեսության մեջ, հանրապետականը նորից գրգռում են տնտեսությունը։ Միշտ էպես է, պերեգրեֆի ժամանակ խնդիրը մաթեմատիկորեն այդ սինուսոիդի այդ բաները սխպել դեպի բանա, X-երի առանցքը, հասկանում եք, եթե պատկերացնում եք ինչով ասում սա է։ Հիմա, էսի գնացել է, տանում է կառավարություն սենց, ուրեմ սախ չի փոխում, 2 միլիոնից վերև 25% ասում, 2 միլիոնից վերև մենք աշխատավար ստացող համարյակ չունենք, մի 10 20 Ինչի 2 միլիոն, որովհետև կենտրոնական բանկի նախագահան, հասարակագիտական նախագահան, ոչ կլինի ամիկի փոխակապակասի, չգիտեմ, դադարանի նախագահան ստանում են այդ կամ։ Այս ձեռառն է չի։ Հետո լինքը հելնում է ցինիկա, բայց արդեն ցինիզմ է, երբ որ դու դրանից հետո հայտարարում ես արեցինք էլի։ Այս էլ ձեզ պրոգրեսիվ եկամտարկ։ Հնարավոր չես մարդկացել։ Այս մարդիկ կատվի պես են, ոնց կցնես գետի դեմ։ Փոթերի վրա։